Ես չեմ սիրում Ալեքսին ու սա վստահ եմ ասում։ Ես շատ կուզեի, որ Ալեքսը կարողանար գտնել այնպիսի մեկին, որը արժանի կլիներ իր սիրուն։ Ինքը իսկապես շատ լավ մարդ է։ Կարո՞ղ եք հոգեանքում ինչ-որ բան ապոխվել ու ես տեղյակ չեմ։ Այ հասկացար։ Ինչ լավ աղջիկ էր Լիլիթը։ Հա, ինձ էլ դուր եկավ։ Շատ լավ աղջիկ էր, ասող, խոսող։ Հա, ու շատ սիրում։ Դե հարցնում էր, ով ես, որտեղ ես ապրում, ընկեր ունես, չունես։ Ու դու ինչ ասեցիր։ Սիրո մեջ հիշի, մեթոդներ չկա, բոլոր մեթոդները արդարացված են։ Հետ ծեցի ֆլեշկայի վրա։ Փաստաթղթերով Մանեն դեռ իմ կիննա։ Ես թքած ունեմ այդ փաստաթղթերի վրա, թքած ունեմ ամեն ինչի վրա, Ալեքս։